Մեր գեղեցիկ շոուն շարունակվում է եւ շարունակությունը կտա Իգոր Գլումովը։ Այժմ բեմի վրա կհայտնվեն Men in Black։ Gigabit։ Բոլորն էլ հարցնում են, ասում են, դուք Մոսկվայում եք ծանոթացել, չէ։ Մենք ծանոթացել ենք Երևան քաղաքում, Կասկադի մոտ։ Կասկադի մոտ։ Բանալն է շատ։ Сегодня, что мы попали на этот проект, значит, очень многое поменялось в нашей жизни. В основном в учёбе, на учёбу очень мало отводится времени. Хотя я думаю, что это должно быть на первом плане. Во-первых, во-вторых, точнее, девушку тоже не стоит забывать, потому что на это тоже должно время отводиться. Мне плохо, ну не то, что плохо, а неприятно, что он, например, ждет меня. Вот. Сейчас прямо и себя, прямо сейчас, она ждет меня. Сколько, как больше эффектов ты запихнешь? Им кианком шат бы наплохвали. Сказать дранец. Нах арачина, еревите есть мангут, или инжаманак, вор, совор мы ераш так андубруцом. Тенцасем ми еразанки им ուջուր մասնիկ իրականացել է, որովհետև իմ մայրը եղել է դահլիճում նստած եւ բեմում տեսել է ինձ։ Հիմա տեսել է ինձ մենակ, թե տեսել է տղեկի հետ, այդ արդեն ուրիշ հարց է, բայց ինքն էլ երևի ուներ այդ երազանքը, որովհետև ինչքան երաժշտական ոնց ասեմ, հատկություններ երևի, ինչ երաժշտական հատկություններ ունեմ, այդ մեծամասնությունը իր գեներն է, չէ՞ հայրս էլ է ռիթմիկայից շատ ուժեղ, բայց երևի թե իր համար էր տենց կյանքի նպատակներից մեկն էր, որ ինչով կարողանա աջակցի նրան, որ ես վայլեմ այդ մեծ բեմի զգացողությունը։ 2 квадрата играешь только ты։ Նախ չեմ դժգոհ, որտեղ ինձ ուղակի ուզում են դպրոցից հեռացնել, եւ եթե ինչները դիտում են այս Пожалуйста, не надо его. Мама, я за зулаки хантрюм. Мне разрек инс на процесс. Инкалявтая, я инкалявтая. Эй, тичер! Ты маски целую. Продуктив шапатер, Ирок. Шатен кашхател, Давид, это чисто. У меня ничего в верче. Точка ченг дырель. Точка дырвела, инс гала концерты ура. Я рад за ничего, Ирок. Он бать инчарат. Гигабит! Չգիտեմ, ես տղաներին այս անգամ ասեցի, ասեցի, եթե մեր անունը առաջի երեքի մեջ չլինի, ուրեմն հաստատ վերջում կանգնացենք։ Երրորդ գալա համերգին ոնց որ առաջի մեր փուլն էր լինելու, առաջի, հա, առաջի երկրորդ եւ երրորդ փուլը լինելու է շատ հետաքրքիր եւ գեղեցիկ պապուրի։ Հետաքրքիր բաներ ենք մտածել, լինելու են երկու հատ Pink Floyd-ից երգ, մի հատ Louis Armstrong ու Elvis Presley։ Իսկ թե ինչ ենք անելու մենք այդ հիտերի հետ, կդիտեք Շանթի եթերում։ Yeah. Gigabit.
running, get away. You get a good job with good pay, and you're okay. Money. Rich and just mama good looking.